Ողջույն բոլորին, ես այսօր live ֆորմատով կպատասխանեմ ձեր շատ հետաքրքիր հարցերին։ Շատ հաճելի է, երբ որ իմ հաճախորդների շրջանակում ավելի շատ են քաղաքակիրթ մարդիկ։ Ու առհասարակ ես նաև ողջունում եմ, որ մարդիկ ընտրում են իրենց մակարդակի հանդիսավարի։ Ինչպես են վերաբերվում բծախնդիր հաճախորդներին։ Բծախնդիր հաճախորդներին ես վերաբերվում եմ շատ լավ, որովհետև ես կարծում եմ, որ բծախնդիր մարդը, որի բծախնդրությունը հիվանդագին լինելու դրսևորում չէ, այդ բծախնդիր հաճախորդը ինձ համար շատ ընդունելի է եւ իհարկե ողջունելի։ Պատվիրատուին միշտ պետք է հարգել, սիրել, ընդունել եւ պահանջել, որպեսզի նա նույնպես նմանօրինակ վերաբերմունք տածի մեր նկատմամբ։ Ես երբեք չեմ ասել, որ պատվիրատուն ինչ ուզի մենք պետք է անենք։ Ոչ, մենք պետք է պատվիրատուների հետ լինենք փոխադարձ համագործակցման եւ փոխադարձ շփման մեջ, որպեսզի այն ինչ որ մենք անում ենք, լինի որակյալ եւ բարձր մակարդակով։ Երբեք պետք չի խոնարհվել պատվիրատուի առաջ եւ ասել, գիտես ինչ դու վճարում ես, ինչ ուզում ես կարաս անես կամ ինչ ուզում ես կարաս ասես։ Դուք գրել եք, հրավիրում են քեզ ուտելու, խմելու, իրենց հետ միասին։ Այո, շատ հաճախ պատվիրատուն ասում է, արի մեր հետ նստի, մի բան կեր, մի բան խմի եւ այլն։ Ես նրանց հետեւյալ ձևով եմ պատասխանում, ասելով, որ ես եկել եմ աշխատանքի ու պետք է իմ գործը անեմ եւ այն պետք է մատուցեմ շատ որակով։ Ու առհասարակ հանդիսավար եւ հյուր այդ հասկացությունները պետք է ամեն մեկը իր տեղում լինի եւ սահմանագիծը հանդիսավարի եւ հյուրերի միջեւ պետք է պահպանվի եւ չպետք է հատվի եւ շատ անմիջական դաշտ չգնա։ Նու անմիջականությունը պետք է բնականաբար, ես սիրում եմ անմիջական ոճում վարել, բայց գեր անմիջական կոնտակտի մեջ մտնել, հա, նստել, ուտել, խմել, ջանջիգար եւ այլ, այդ ամենը ես չեմ սիրում, դա իմը չէ։ Ուզում եմ ցանկանալ հետեւյալը։ Եկեք մեկս մյուսի նկատմամբ ունենանք հարգանքով եւ իհարկե սիրով լի վերաբերմունք, ժպիտ անբակաս լինի ամենակարևորը եւ իհարկե ամեն ինչ կընթանա շատ ավելի լավ։